ճիշտն ասած սիրելու, հարգելու, պատվելու, գնահատելու հատկությունը մարդկանց է տրված։ Բնության մեջ ոչ մի ուրիշ կենդանի բույս նման հատկություններ չունի։ Բայց արի ուտես, որ այդ նույն հատկություններից զատ շատ հաճախ մեր հարաբերություններում գլուխ են բարձրացնում ատելությունը, նախանձը, չկամությունը, մարդուն չգնահատելու ամենակարևոր հատկությունը, եւ առաջ է գալիս բոլորիս համար շատ ու շատ ծանոթ այդ ողբերգական գնամեռի արի սիրեմը։ Բազմաթիվ պատմություններ կան, բազմաթիվ օրինակներ կան այդ ուղությամբ, որոնք տեղի են ունեցել տարբեր դարաշրջաններում, տարբեր հասարակարգերում, եւ այդուամենայնիվ մարդկությունը չի կարողանում իրենից հեռացնել այդ ախտը, գնամեռի արի սիրեմի այդ փոշմանելն ասեմ, թե ինքնադատաստանն ասեմ։ Ահավասիկ վերցնենք հոլանդական գեղանկարչության ոսկեդարի խոշոր ներկայացուցիչ Ռեմբրանտին։ Նրա ստեղծագործությունները հիմա ահռելի գումարներ արժեն։ Մարդկությանը սակայն մոտ 200-ամյակ պահանջվեց, որ գնահատի իր այդ մեծ ստեղծագործողին։ Այսօր Ամստերդամի կենտրոնական հրապարակներից մեկը կոչվում է Ռեմբրանտի անունով, դրված է նրա հուշարձանը։ 2009 թվականին Մերկուրի մոլորակի ամենամեծ խառնարանը, որնի դեպ արևային համակարգի ամենամեծ խառնարանն է, կոչվեց Ռեմբրանտի անունով։ Սակայն Ռեմբրանտը իր կենդանության օրոք ապրեց չքավորության մեջ, և նրան հուղարկավորեցին չքավորների գերեզմանատանը։ Ավստրացի նշանավոր կոմպոզիտոր Մոցարտ, 600-ից ավելի ստեղծագործությունների հեղինակ, հանճարեղ մի մարդ, արարչատու ձիրքով, այսօր առանց Մոցարտի մեր դասական իրարությունը պատկերացնել անհնար է։ 1791 թվականին նա շատ դժվար վիճակում էր և աշխատում էր իր անավարտ մնացած ռեքվիեմի վրա։ Ասում են, որ մի անգամ Մոցարտի մոտ է գալիս մի սևազգեստ անձ և պատվիրում է ռեքվիեմը։ Ահա այդ մահերքը, սկերքը, երբ որ նա գրում էր, հասկացավ, որ կարծես իր մասին է գրում։ Նա ընդամենը այն ժամանակ 35 տարեկան էր։ Մեկ տարի անց Մոցարտը կնքեց իր մահկանացում, թողնելով այդ հանճարեղ ստեղծագործությունը մեզ, մինչդեռ այդ հանճարեղ երաժշտին հուղարկավորեցին ընդհանուր շիրմափոսում չքավորների համար մի քանի սի հետ, և ցայսօր էլ նրա ճշգրիտ գերեզմանը տեղը հայտնի չէ։ Սովից են մահացել տաղանդավոր գրողներ Խլեբով, Նիկոլ ու Ուզիլը, իսկ Առլ քաղաքի տուրիստներն այսօր հազարավոր դոլարներ են ծախսում, որպեսզի գնան, հասնեն Առլ քաղաք և տեսնեն գիշերային այն սրճարանը, որը նկարել է Վան Գոգը։ Մինչդեռ Վան Գոգը մահացավ, ինքնասպան եղավ փաստորեն հոգեկան ծանր կացության մեջ և չքավորության տառապանքներին չդիմանալով։ Օսիպ Մանդելշտամը մահացավ 47 տարեկանում աքսորավայրում, գուլակում, իդեպ նա շատ հրաշալի ստեղծագործություններ ունի նաև Հայաստանի մասին։ Վերածննդի դարաշրջանում պաստորեն ուղղակի խանութի վրա այրեցին Ջորդանո Բրունոյին, նրա առաջադեմ գիտական հայացքերի համար։ Իսկ Գալիլեո Գալիլեյը ցնկաշոգ ներողություն խնդրեց դատարանում իր գրքերի համար։ Անցան տարիներ, դարեր, և պարզվեց, որ այդ մարդիկ, այդ անձինք օժտված են եղել անկրկնելի հանճարով, և սկսեցինք գնամեռի արի սիրեմի սիրը։ Մեծ են նարեկացին ու մատյան ողբերգությանը մեզ համար այսօր յուրատեսակ, յուրահատուկ մի աստվածաշունչ է դարձել, իր ժամանակակիցների և իր գործընկեր կրոնավորների կողմից հալածվում էր, իբրև թե ինքը թունդրական շարժման հետևորդ է։ Մինչդեռ Նարեկը նույնիսկ այդ թունդրակիցների դեմ ստիպված եղավ
նույնիսկ հանդես գալ գրավոր ժառանգություն թողեց այդպես։ Հալածվել է նաև խորենացին, մեր պատմահայրը, հալածվել է կրոնավորների կողմից Խաչատուր Աբովյանը, մեծ Վիպասարաֆին Թիֆլիսում ապրելիս, երբ որ նրա եղբայրը մահացավ, 3 օր շարունակ Ռաֆին չէր կարողանում հուղարկավորել իր եղբորը, վերջապես նա կարողացավ շատ փոքր, քիչ գումար պարտքով վերցնել, գիշերով սայլապանի հետ, որպեսզի մարդիկ չտեսնեն, հեղինակության հարցեր, Ռաֆին սայլով տարավ և առանց դգաղի հուղարկավորեց իր եղբորը։ Հայտնի գրող Մուրացյանը, Ռուզանի հեղինակը, որի տաղանդը գնահատում էին նրան, բոլորը, այդ թվում նաև մեծահարուստներ և խոստումներ էին տալիս, թե հիմա քեզ կֆինանսավորեն, կգնաս կսովորես և այլն և այլն, այդպես էլ հուսախապ եղավ և աշխատում էր հաշվապահ կարիքի մեջ, այդ զգացմունքներով էլ գրեց հասարակած որդեգիրը հրաշալի պատմվածքը։ Մեծ երգիծաբան Հակոբ Պարոնյանը, որ մահացավ ընդամենը 48 տարեկանում, գումար աշխատելու համար հաշվապահ էր աշխատում, սովի մատնվեց, հիվանդացավ թոքախտով և ասում են իբրև թե երբ որ նա մահացավ, շատերը չգիտեին այդ մասին, նրա գրպանում հայտնաբերվել էր ընդամենը մի կտոր չորհաց և կես գլուխ սող, պահել էր երևի, որ սովին դիմանալու համար քիչ-քիչ ուտի։ Գիտեք, երևի թե այդ պահին էր, որ նա հոգու խորքի ճչում էր և թևավոր խոս դարձավ, դարերուն մեջ ամենան ուշ հասնողը արդարությունն է։ Մահացավ մարդը, գնա մեռի, արի սիրեմ, բայց ես կուզենայի Պարոնյանի թեման դեր շարունակել, որովհետև նա իր ազգային ջոչերում շատ հետաքրքիր ձևով ծաղրել է Խորեն Գալֆայան եպիսկոպոսին, իսկ նա, գիտեք, այն ժամանակ մեծ մարդ է եղել, երեսփոխան, այսինքն պատգամավոր, Խրիմյանի հետ նույնիսկ մասնակցել է Բեռլինի այդ վեհաժողովին, կոնգրեսին, հեղինակավոր մարդ։ Ես կուզենայի մեկ հատված կարդալ Գալաֆյանի մասին գրած Հակոբ Պարոնյանի ազգային ջոչերից, թե ինչու հատկապես կասեմ վերջում, ահավասիք, ինչ է գրում Գալաֆյանի մասին Հակոբ Պարոնյանը. «Այնպիսի սրդարուչ դամբանականներ գարցագեր, այնպիսի պերճախոսությամբ կգովեր արքայությունը, որ ներկա գտնվողները մեռնելու փափակ կզգային»։ Չմոռանանք սակայն ասել, թե երբեմն ալ մեռյալն արքայութենեն ավելի կգովեր, որով ննջեցյալն նախապատիվ կսեպեր դագաղին մեջ մնալ, քան թե արքայություն գնալ։ Ազգային հիվանդանոցին մոմերին պես կարգերու կբաժանվեին լուրդ թամբանականները, մեկ ոսկի տվող մեռյալին բարեսիրտ կլար, երկու հրգողը բարեսիրտ քիչ մնալ ազգասեր և այլն և այլն, ծաղրում է Գալաֆյանի, ուրեմն Գալֆայանի այն հատկությունը, որ նա հանգությանների վրա հրաշալի դամբանական էր ասում, իհարկե փողով էր ասում և ճակատագրի ինչպիսի խաղ, երբ որ Հակոբ Պարոնյանը մահանում է, ոչ մեկը տեղ չի կանում, չեն ցանկանում հուղարկավորել մեծ երգիծաբանին, խնայում էր իրենց փողը և Գալաֆյանն էր, որ ուղարկավորում է Հակոբ Պարոնյանին և ահա գնա մեռյալի սիրիմով ինքն է դամբանական կարդում, գնահատելով մեծ երգիծաբանի գրական ժառանգությունը։ Նայենք մեր շուրջը այսօր, միթե այդ նույն բաները այսօր չեն կրկնվում, միթե մենք չունենք հզորներ, ստեղծագործողներ, երաժիշտներ, դերասաններ, գրողներ, որոնք այսօր նյութական շատ ծանր պայմանների մեջ են, ստեղծում են մեծ մշակույթ, ստեղծում են այն, ինչով պարծենում է ազգը, բայց շրջում են քաղաքում արդեն երկրորդ տասնամյակը լրացրած մի հնամաշ կոստյումով, կոշիկով, պարտքերի մեջ, հիվանդ ժամանակ դեղի փողը չեն ունենում։ Վերջերս ես Երևանում մասնակցում էի տաղանդավոր ստեղծագործողներից մեկի հուղարկավորությանը, այնքան ծաղկեփսակներ էին բերել, նաև պետական, կառավարական այրեր, ստեղծագործական ունիություններ, ստեղծագործական ընկերություններ, չգիտեմ ինչ, անհատներ, ընտանիքներով,
իրենց ազգարունն ավելի մեծ գրած այդ ժապավենների վրա, քան հանգուցյալի անունը, այնքան շատ էին այդ ծաղկեպսակները, որ գիշերով, որպեսի ծաղկեպսակները որտեղ տեղավոր էին, ստիպված եղան խանութի պահակին խնդրել, թե երեք շարք այդ դարսած ծաղկեպսակներին գիշերով նայի, մեքենաներ բան չխփեն։ Նայում է այդ ծաղկեպսակներին և մտածում, հերոշնասներ, այդ մարդը դեղի փող չուներ, տոկոսի մեջ կկված, վարկերի մեջ կկված, այդ ծաղկեպսակների փողի կեսի կես ամեն մեկը տայիք, մարդը չմեռներ, գրեր, ստեղծագործեր ձեր համար, ձեր երեխաների համար։ Այն նայում ենք քաղաքական, տնտեսական, նյարդային, այդ ամեն ինչը հերոստացությալ, և հնկարծ երաշտություն են միացնում։ Մեզնից ոչ մեկը չի էլ հասկանում, որ այդ երաշտությունը նրան փրկեց խելագարվելուց։ Կամ ինչ-որ մեկ մի գրող խոսք է ասում, ինչ-որ մի նկարչի գործ են ցույց տալիս, մենք կարողանում ենք արդյոք գնահատել մեր մեծերին, չենք կարողանում։ Այստեղ է, որ ես ցավով պետք է ասեմ, գնա մեռի արի սիրեմը պետք է կարողանալ դրժել, մանավար մեր այս պայմաններում։ Ինչու՞ մի այն տաղանդավոր մարդկանց, նայեցեք ձեր շուրջը, հարգելի բարեկամներ, միթե դուք ծանոթներ չունեք, հարևան չունեք, հասարակ մահկանացուներ, այդպես ասեմ, թողներվի, շարքային քաղաքացիներ, հարևան, մի պահ մտածեք նրանց մասին, եթե նա չլիներ, արդյոք որևէ բան ձեր կյանքը չէր պակասի, կպակասեր անշուշտ։ Բայց ահա, պարզվում է, որ քանի մարդ կա, կարող ենք նրա հետ վարվել ինչպես որ ցանկանանք, կարող ենք վարվել հաստատ իմանալով, որ հետո ասելու ենք, գնա մեռի, արի սիրեմ։ Ուրեմն, այս թեմայով զրուցելուց իմ ձեռքն ընկավ մեր ժամանակակից բանաստեղծից մեկի մի քառատողը, որը կուզենայի ձեր համար կարդալ, որը հենց թեմային է առնչվում։ Ինչ է գրում բանաստեղծը։ Ես գիտեմ, մի օր ինձ էլ կսիրեք, երբ ձեր շուրթերին սոսկ բար կլինեմ, երբ կշշնջակ, մահերգի սիրերք և ափսոսանքին սոսկ կապավինեք, այն ժամ թևերին հրեշտակների սուրբ երանության գրկում մշտարթում, ես կմիջնորդեմ, որ աստվածների մեռնելուց հետո սիրելը մարդուն։ Աստված մեծ աղոքի է կների, իսկ մենք դատեցեք ինքներդ։